Հայաստանում ֆրանսիական համալսարանի ուսանողներ։ Ինձ ասում եմ, որ միջազգային էլ է միացել։ Արավելինս։ Հայ-ռուսական համալսարանի ուսանողները, սլավոնականի։ Ասում են, Լոմոնոսովն էլ է ավելացել։ Բայց այստեղ մի փոքր դադար մեր ունեցած տեղեկություններով և այդ տեղեկությունները ուսանողներից եկան, սլավոնական համալսարանի ղեկավարությունը մի պահ դարպասները փակել է, հետո ընկրկել, ուրեմն չփորձեք հանգած ուսանողության դեմ կանգնել, անվանական խայտառակ կանենք ձեզ։ Անվանական փոխանակ միանակ, որ այդ երեխեքը ռմբակոծությունների տակ չհայտնվեն վաղը, դարպասներն եք փակում, այ անաստվածներ, այ անգրագետներ։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, ուս խորհուրդը, գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական կենտրոնում ևս դասեր չեն կայացել։ Ուրեմն միջանկյալ մի բան, երբ